Wel eens je smissen op dat ik om heb. Jezus is mijn voor ingang van mij. Ieder beertje naar je. Ga je waar op Changi stappen. Aha, jezus. Schat, weg kan je hem gortzel. Schat. Wat is er zo mijn? Waarom? Maak er ook kort mijn kiezen af. Dat kan maar zijn. Toch check als kan nu er ten schatusje. Toch check als kan nu wordt er kort als merkel met havers pajanelen. Jes mi koch moment duk mius. Want ik wat kerat num heton. Inchaline lu heton. Ես ճանաչում եմ Մոնիկային։ Ես ներկա եմ եղել Մոնիկայի ու Սևակի պատմությանը։ Ես գիտեմ դուք ինչ եք արել, ինչի եք ասել։ Հիմա իմ պարագայում վերանալու է թշնամանքը։ Ասեք, ո՞նց է լինելու, ո՞նց եք դուք պատկերացնում։ Լսում եմ։ Հիմա էլ ինձ ու Ավետին ստիպված պետք է լինեք բաժանել, չէ՞։ Հակառակ դեպքում ձեր հաղթանակը լիարժեք չի լինի, չէ՞։ Ես ինչ դժվար կացության մեջ եք ինքներդ ձեզ դնում։ Դուք չհանդուրժեցիք, որ ձեր աղջիկը կարա երջանիկ լինի առանց ձեր ցանկության։ Հիմա ո՞նց եք հանդուրժելու, որ ձեր մյուս աղջիկը, ով սովորա ինքը իր կյանքի կարևոր որոշումները կայացնելու, ինքը իր ապագան կառուցելու, իր երջանկությունը ստեղծելու, ո՞նց եք հանդուրժելու այդ ամեն ինչը, հը՞։ Եթե ձեզ թվում է, ես այնքան մեծ սիրտ ունեմ, որ կարող եմ ձեզ ներելուց հետո ներել նաև այն, որ դուք իմ կյանքն եք փչացրել, դուք չարաչար սխալվում եք։ Ես թույլ չեմ տա, որ դուք խառնվեք իմ կյանքին։ Ու ես ամեն ինչը հաշվի առնելով, դուք կցանկանաք ունենալ իմ նման աղջիկ, ով ոչ մի կերպ չի համապատասխանում ձեր երազանքների աղջկան։ Ախպերս, ես մի քիչ գործ ունեի, բայց լավ, երևի այդ գործը կթողեմ հետո, հեսա մի քիչ հետո կգամ մոտդ, լավ։ Հա։ Խնդրում եմ, գնացեք։ Ավետ։ Ես ու ես տնաշեմ։ Չէ, տեսե քանի անգամ եմ զանգել, հը տես։ Հա, նոր տեսա։ Բայ, ի՞նչ արա, ի՞նչ չեր վերցնում։ Չեմ լսել, ձայնը անջատած էր, ես էլ խոհանոցում էի։ Ի՞նչ ա եղել, ինչ-որ բան ա եղել, որ ես քան զանգել ես։ Արի, որ դուռը բաց ես, ավետ ձեզյան կաս։ Ես հիմա բաղնիքում եմ։ Բաղնիքում։ Լավ, մի ամանիքը տանում շամել է դերանոսի ձենը մի ասրաս պայ, որ զանգեմ լսես։ Ես մի գիշ գործ ունեմ, գնամ հետո կգամ։ Լավ։ Բայց, ծոպի տեսակ, ձենը դուրս չի գարես։ Նույնը չես ինչ-որ ինի հոպ առաջ բանա է դել։ Չէ, լուրջ չեմ, կեստվում ա, ուղակի երևի քո մոտ չեմ, դրա համար տենց ես մտածում։
չէ՞։ Հալո, ճիշտ ես, կողքիչն, ընդրան հետևում եմ։ Լավ, ես գնամ կզանգեմ, ուշադիր կտես հեռախոսին։ Ցուլ։ Բալես, եթե պետք է թող գա, ես ոչ մեկի չեմ վախենում։ Այս կյանքում ես մենակ վախեցել եմ մեր հանդիպումից։ Չէ, չի գալու, հանգիստ եղեք։ Դե լավ, ես գնամ։ Այս կյանքում ես քո համար պատրաստ եմ ամեն ինչի։ Հարցերը շատ են, պատասխաններ չկան։ Դու էլ պատրաստ եղիր։ Թվում է, թե անելանելի վիճակներ կան, չէ՞, այս կյանքում։ Բայց ամեն հարցը իր լուծումն ունի։ Բոլոր վիճակներից կարելի է դուրս գալ։ Իմ աղջիկ հավատով ես այնպես կանեմ, որ դու այս վիճակներից դուրս կգաս առանց նեղության, առանց վատ դրամադրության։ Ես դա քեզ խոստանում եմ։ Ամենակարևորը, ես քեզ խնդրում եմ, դու մենակ չես իմ հալա, որ դու իմ հիշես, որ դու հայր ունես։ Այս երկրագնդի վրա դու մենակ չես, դու հայր ունես, ես աղջիկ ունեմ։ Մենք ապրում ենք մի քաղաքում, մենք չենք կարող իրար ատել, մենք չենք կարող իրար չօգնել։ Հասկանում ես, ես ամենակարևոր բանը մեզ ճակատագիրն է միացրել։ Ես ապանես, մեզ մեր այրումն է միացրել։ Հասկանում ես, բնության օրենքի դեմ մարդկային օրենքը ոչնչություն է։ Ցավոք տանեմ, դու կարող ես չընդունել, ինձ կարող ես ատել, բայց ես համոզված եմ, որ դու քո սրտի խորքում ինձ միշտ կհիշես, քո սրտի անկյունում ինձ միշտ ունենաս։ Ես խոստանում եմ, որ ես քեզ չեմ խանգարի։ Չեմ խանգարի, ես 25 տարի անընդհատ քեզ խանգարել եմ, անընդհատ չեմ օգնել քեզ, անընդհատ սխալներ եմ գործել։ Խոստանում եմ, որ ամեն ինչ կանեմ, ամեն ինչ կյանքից գնով է լինի, ես ամեն ինչ կանեմ։ Ճիշտ է, ես շատ իրավունքներ ունեմ քո հանդեպ, բայց քո ցանկությունների դեմ ես ոչինչ չեմ կարողանել, որովհետև ես դա չեմ վաստակել, ես դա ժամանակին պետք է վաստակեի, որը չեմ վաստակել։ Ես քեզ խնդրում եմ, երբեք մի մոռացի, որ դու հայր ունես։ Շատ եմ խնդրում քո սրտի անկյունում, մեն փոքրիկ անկյունում մի տեղ հատկացու ինձ, լավ, իմ աղջիկ, իմ բալա, ո՞նց ուզում ես ապրի, ո՞ւմ հետ ուզում ես ապրի, մենակ թե իմանան, որ դու երջանիք ես, իմ բալա։ Thank you.
Լսի, կարող ա տանից դուրս գամ, ով չգիտեմ ինչ անեմ. Ուր? Ես քեզ ասում եմ պետքը տանը մնաս, դու ասում ես դուրս գամ. Անցած անգամ չես հիշում, դուրս է երեկել, եկել բռնացրել էր. Կարող ա ջոգել ես, ամեն անգամ պետք ա տենց մի բան մտածեմ, որ արդարանամ աղջկըդ առաջ. Սիրելի աղջիկը սկսել է անել բաներ, որ դուրս չի գալիս, ոչ գալիս ա, ոչ գնում ա. Կարող ա ինքդ էլ ա ուզում տենց հակահարված տա մեզ. Հանգստացի, հա? Սի դու ոնց ես սիրում նույն բանը, հազար անգամ կրկնել, ինձ էլ ունից հանում ես. Բա ուրա, ինչի չի գալիս? Փոխանակ հեռախոսը ձեռքիցս վերցնես, զանգես քոյին հիմար հիվանդի ձայնով ասես, համոզես, որ գա, նստած բլբլում ես. Վայ, դու զանգեմ, հա? Ես կզանգեմ, ու դու տես դերասանությունը ոնց ա լինում. Անենց բաներ ասեմ, անենց խոսամ, որ մի րոպեից տեղ լինի. Լսի, բայց իրոք, արի թող մնա հետո էլի, ու տեսակ նենց եմ հոգնել. Ես արդեն հոգնել մեն դերասանությունից, համ էլ դու չես պատկերացնում հետս ինչ ա կատարում, միջև էդ երկու բառը ասում եմ. Երևի դերասանները բեմի վրա այդքան չեմ վախենում, ինչքան ես իմ սեփական տան մեջ այդ հիմարի ներկայությամբ. Թարսի պես սիրտս ներկայացում ա ուզում են էլ ողբերգական մոտիվներով. Դու տես հիմա դերասանությունը որն ա. Որ ես աղջիկը խիչի պատասխանում. Հանգստացի, հա? Կտեսնի, որ զանգել ես, հետ կզանգի. Հանգստացի. Ոնց հանգստանեմ, հա? Ոնց? Գնալով սոսեի հետ կապը կտրվում ա, իսկ էլ շատ վատ ա, շատ! Ինձ փող ա պետք, սոսե ես քու. Սեմ, մտածի, մտածի, ուտես ինչ ես անում. Ասեց ինչ սպասես։ Գնացել եմ, էլի հետ եմ եկել։ Ամեն ինչ նորմալ ա, ոնց անցավ։ Մոսոյի գործերով էի գնացել։ Եդգա ջան, ես կներես մի փոքր ուշացագործը կա։ Ոչինչ, ոչինչ, ես էլ նոր է եկել։ Ոնց ես։ Լավ եմ, շատ լավ, հատկապես որ քեզ տեսնում եմ, ժիրույից կարոտը սառնում եմ, ավելի եմ լավ զգում։ Շատ նման ես հորդ, շատ։ Ինքն էլ գործի մարդ էր, քիչ կխոսա, շատ գործ կաներ։ Մեկ էլ այնպիսի անսպասելի բան կաներ, որ ոնց որ ժողովուրդն ասում է, աղբեր աղբոր համար չեր անեմ։ Զգացմունքների մեջ շատ զուսպ էր, չեր ասի սիրում եմ, չեմ սիրում, բայց իրանից քո հանդեպ նենց սեր է իր զգում, որ ասելու չէր, ոյակապ ընկեր էր, ոյակապ, էլի եմ ասում մարդ էր, հիշում ես, Շեքսպիրի Համլետը հոր մասին ոնց էր ասում, մարդ էր Հորացիո, մարդ էր, այ, հերդ էր, մարդ էր։ Ես անդադ հետը շփվում էի ու ուզես թե չուզես պաղդատում էի ինձ ու իրան ու զգում էի ինչքան եմ զիջում, ինչ մարդասեր էր, ինչքան առավելություններ ուներ։ Հրաշք։ Ճիշտ ես, ճիշտ ես, Էդգար, շատ ճիշտ ես, իմ ու իրա հարաբերությունները հեշտ չեն եղել, դե սկզբում բնականաբար, որ հայտնվեց, պրոբլեմներ պիտի լինեին, մենք անընդհատ վիճում էինք, ավելի ճիշտ ինքը չէ, ես էի վիճում, կատարած տնկած, դե իրա համար ճշմարտությունը ուրիշ էր, ես երեխա, իմ համար ճշմարտությունը ուրիշ, վիրավորված էի։ Այդքան կռվում էի, այդքան իրան ասում էի, մի բար չասես, լուր լսում էր ու չէր հակաճառում։ Հետո իմ համար ամենամեծ բացահայտումն էր, որ այդքան վիրավորված լինելով, այդ
Էդոից ու Վարուժից մի վատ բար չասեց իրանց հասցեին, չբամբասեց, չփորձեց իրանց գցի, ինքը գիտեր իր անելիքը, ինձ թվում էր ինքը գիտեր, բայց իրան պահեց տղամարդավայել։ Երբ որ գնաց, ես հասկացա, որ ես գործում եմ իսկական տղամարդուի ձյալի հետ, ու ես էլ շատ կուզեմ իրան նմանվեմ, կուզեմ, որ ես էլ այդ արժեքները ունենամ, որովհետև խոսել մարդու հետևից, բամբասել մարդուս, դա տղամարդուն վայել չի, դա կնոջ տեսակ է։ Ճիշտ ես, շատ ճիշտ ես։ Ինչու են մենք միշտ այդ հարցերում սխալ վարվում, երբ որ մարդը քո կողք գնա, դու չես գնահատում, կամ էլ գնահատում ես այնքան, ինչքան քեզ ձեռա տալիս, երբ որ ինքը հեռանում ես կյանքից, նոր հասկանում ես, թե ինչ արժեք, ինչ հարստություն ես դու կորցրել, հորս պահով, ժիրոյ պահով նույնն է։ Ես ցավոք չհասցրեցի իրան գնահատեմ այնպիսին, ինչպիսին որ կան, վերջում մի քանի օր ու հետո չկար, պիտի գնահատել մարդուն, պիտի գնահատել նրանց, ովքեր քեզ սիրում են ու քեզ հավատարիմ են իրանց կենթանության օրոք։ Հիմա Էդ ջան, մի բան, որ ես անում եմ, մտածում եմ, լավ հերես ոնց կաներ, հենց կոնկրետ ես հարցը ոնց կաներ, ես էլ փորձում եմ այդպես անել, սկսում եմ ինձ, ես ավոյի հետ ինչի չի ստացվում, որովհետև ինքը տաքարյուն է, արագ, արագ ու անընդհատ խնդիրներ ենք ունենում, բայց չէ, պիտի մտածես, ինչ անում ես, պիտի մտածես ու այդ դեպքում հաստատ հաջողության կհասնես, ահերս այդպիսի մարդ էր, Աստվածուքին լուսավորի։ Ճիշտ ես, շատ ճիշտ ես։ Իմ հերը միշտ իմ հետա, լուրջ եմ ասում, իրար հետ զրուցում ենք, իրար հետ քայլում ենք, երազներում, իրականության մեջ, ես ոչ մի կերպ չեմ ուզում իրան կորցնել, մեկ-մեկ դրսում քայլելուց ինքս ինձ խոսում եմ, մարդիկ նայում են, ասում են ես ինչ է անում, այդ ժամանակ ես հենց հորս հետ եմ խոսում, ու դա ինձ շատ օգնում է, մարդ մնալ, տեսակ մնալ մարդկային, ու ճիշտ որոշում էր կայացնել։ Այ հետ ասեցիր ու մի հրաշալի ասացված հիշեցի, քանի դեռ մենք հիշում ենք մեր մահացած հարազատին, բարեկամին, մտերիմին, նա կենդանի է, նա ապրում է, իսկ մենք ժիրոյին միշտ կհիշենք։ Այո, ինչքան հիշենք կհիշվի, ինչքան ասենք կացվի, արի անցնենք մեր բուն թեմային, ինչի համար որ քեզ կանչել եմ։ Իհարկե։ Ինձ թե քեզ էլ այդքան մտահոգ չեմ տեսնելու, մտքերի մեջ այդքան ծանրացած, գիտես ինչի՞։ Չէ։ Որովհետև դու չես նստելու, մի քանի օրից դու լրիվ ազատվելու ես։ Ո՞նց։ Նյուրս։ Չէ, էլի, չէ, ոս զորով չի պատասխանում։ Ինչ հայղ է տենաս սրան։ Լավա նստեցիր, գլուխս պտտվում էր արդեն քեզ նայելով, ամեն ինչ նորմալ է, իսկ այդ աղջիկը լացակումա ձենով կզանգի, կասի հեսա գալիս եմ։ Լավ, ես հասկացա ինչ կանեմ, կգնամ Սոսեի տուն ու Սոսեին բերման կենթարկեմ, ու ինքս տեղից էլ դուրս չի գա։ Հավատա, որ քո կյանքում էլ կարող են հրաշքներ լինել, կրկնակի դատաբժշկական փորձաքնություն է պահանջել, արդյունքները շշմելու են, պարզվում է, քննիչ Մանուկյանը
մեքենայում չի սպանվել ու լրիվ ուրիշ մատնահետքեր են հայտնաբերվել։ Հասորեն, դու կապ չունես ես գործի հետ։ Մինչ որտեղ սպանել են, բերել են մեքենա ու քո մատնահետքերը բնականաբ բացակայում են։ Այսինքն, որպես մեղադրյալ քո գործը կարճվում է ապացույցներ չլինելու պատճառով։ Ուրիշ շատ հարցեր էլ կան, իրավաբանական տերմիններեն չեմ ուզում քեզ ծանրաբեռնել։ Իմացի, որ մի քանի օրից լրիվ ազատ ես։ Չեմ հավատում։ Հավատա, հավատա, հավատա ու հույսով լցվի։ Բա ինչի համար են եկել հասել Մոսկվայից այստեղ, հա՞։ Բա որ ասում էի, ես նրանից չի, որ ես ձեր խոսքին չեմ հավատում, ուղղակի իմ մոտ էսպիսի բան չի եղել, միշտ դժվարությունների միջով եմ անցել, սա է պատճառը։ Ամեն դեպքում ես ամենը դիտավորյալ արված, որ քեզ մեղադրեն։ Ես Վանոյից ոչ մի բան չեմ ճշտել, մտածեցի տենց թեթև արծերով չդիմեմ ու գիտեմ ինչ-որ անձնական խնդիրներ ունի։ Դա բայց շահել, որ Վանոյից ոչ մի բան չես ճշտել, պետք էլ չի, որ ինքը դրա մեջ խառնորը։ Հա, մեկը հետ ինչ անձնական խնդիրները։ Դա չգիտեմ, ինքը քեզ կասի երևի։ Ես ինչ էլ, որ ճշտել եմ, լրիվ իմ սեփական ուժերով եմ ճշտել։ Լավ ես արել, ինչ էլ, որ ճշտել ես, ու ինձ ասում ես, ինձ օգտակարա։ Առաջինը, որ ես տղեն, հաստատ Երևանից չի։ Վրաստանից է ու Վրաստանի քաղաքացի է։ Նա ինչի համար է գերստեղ։ Էսի Վրաստանում գողությունը անում ու ծրկում է Հայաստան աշխատելու։ Գալի Երևան, մի հատ գարաժում տեղավորվում, հա, մի հատ ինչ-որ տեղում մոտ աշխատելու ու այդ գարաժում էլ ապրում է։ Ընթացքում էսի սկսում է իրան շատ վատ պահել, ինչ-որ գլուխ է պահում, չգիտեմ ինչեր։ Էս տղեն հանում է գարաժից սրան, սա փորձում է ուրիշների մոտ աշխատի, ինչ-որ փողեր է վերցնում, չի տալիս, փաստորեն սա Երևանում էլ է ծնկացման գալիս։ Ճիշտ է, ասասները դիմ համար կարևոր է, բայց ինձ ավելի շատ բան է պետք։ Հանուկը մի բան։ Վանոյի մոտ ինքը իրան ո՞նց է պահում։ Սա նորմալ է պահում, տենց արտասովոր եսիմինչ չի արել։ Բայց մի բան էլ գիտեմ։ Ասա։ Կներես, կարևոր է, պատասխանեմ, կասեմ։ Ալո։ Ես քո հերը չեմ, ասեմ ավելին, ես քեզ ատում եմ, որտեվ քո պատճառով ես ու Անան բաժանվեցին։ Չես խոսում։ Էն եմ ասում, որ դու Ալայի աղջիկը չես, ինքը քեզ հիվանդանոցից ա բերել պահել, որովհետև քո իսկական մերը քեզ թողելու գնացել ա, այսինքն քեզ շպրտել ա ու Ալանա վերցրել, բերել քեզ պահել։ Այդ դրա համար եմ ես քեզ ատում, որովհետև հենց դու եկար, մեր երջանկությունը տարար։ Հա, մենք Ալայի հետ երեխա չէինք ունենում, բայց երջանիկ էինք, ուրախ էինք ապրում, բայց դու հենց եկար, այդ ամեն ինչը բարձավ։ Հա, ինչ ես նայում, ես եմ, այդ սակոն եմ, որ այդ նկարներում տեսել ես, բայց մի տարբերությամբ, ես քո հերը չեմ, ու ավելի կոնկրետ ասեմ, ես Ալայի մարդն եմ, ու դու մեզ բաժանեցիր իրարից, հիմա տեղը բերեցիր։ ...
Հիշում եմ ինչքան ուրախացա այդ պահին, որ մտածեցի ինքը իմ պապան է։ Նման զգացողություն երբեք չեմ ունեցել։ Պատրաստ էի ընդունել այդ օտար մարդուն, մենակ թե հայր ունենայի, մենակ չմնայի այս աշխարհում։ Իսկ այսօր, այսօր ինչ էր իմ հոգում կատարվում, չեմ էլ ուզում հիշել, քանի դեռ չգիտեի ով է իմ հայրը, ոնց է երազում գտնել նրան, բայց հիմա, հիմա ինչ է կատարվում, ինչ եմ այդքան սառը իր հանդեպ, ինչի չեմ ուզում անգամ մատով ինձ կպնի, ինչի եմ այսքան ատում, ասում ես թե ես մենակ չեմ, դու իմ հետ ես, չեմ ուզում, ավատա, հիմա ավելի շատ ուզում եմ մենակ մնալ, քան քո հետ լինել, դու ասում ես, որ վախենում ես ինձ կորցնելու վտանգից, իսկ ես չեմ վախենում, ընդհակառակը, չեմ ուզում քեզ տեսնել, քո հետ առհասարակ կապ ունենալ, ես գտել եմ իմ ինգային ու իրանից բացի էլ ուրիշ ոչ ոք ինձ պետք չի, ուզում ես քեզ օգնեմ, որ գտնես ինգային, չի կարող նման բան լինել, ես խոստացել եմ իմ մամային, ես քեզ չեմ ասելու իր մասին, այդ իր կյանքի միակ ցանկությունն է այս պահին ու ես չեմ կարող իրան նեղացնել, ուրեմն մի բան կա, որ ես չգիտեմ, բայց որի պատճառով ինքը չի ուզում քեզ տեսնել, որովհետև դու նրա հոգում մենակ վատ հիշողություններ ես առաջացնելու, մենակ ցավ ես տալու, դրա համար էլ չի ուզում քեզ տեսնի, իսկ դու ուզում ես ինձ օգտագործել ինգայն հասնելու համար, չի լինելու, չի լինելու։ Լավ, լավ։ Եսի տունա վարձում Երևանում, մի քանի ամիս ապրում ա ու փողը չի տալիս։ Դրանից հետո գնացել ա ուրիշ տունա վարձել, նորից մի քանի ամիս ապրել ա ու փողը էլի չի տվել։ Ոբշեմ էսի սրան նրան գցելով մանա եկել։ Հետո տղերքից մեկը ճշտել ա, ասում են ինչ-որ որբ տղա ա, ծնողներ չունի։ Լավ, սպասեմ այլ տեղեկությունները, իսկ այն օր կապի մեջ կլինենք։ Չկսկունձես, ինչ անեմ ասեք։ Ուշ էլ անել մի առայմ հատ մետ, ջուր բեր խմենք։ Հապես։ Չեմ ուզում ավատան, որ Սոսեն նենց բան ասել, որ ձեզ ես վիճակին է հասցրել։ Ասինք անցած ձրնի այդ ամեն ինչ է, թե դու էլ նորից կուզում ես կրկնես, որ ես վատանամա։ Ինձ թվում է այս ամեն ինչը ավելի շատ ուրախությունից է, չէ։ Սուրո, ես ոչ հավես ունեմ, ոչ էլ տրամադրություն ունեմ կլիվանելու, գնահամ։ Ինչ-որ բան պետք չի։ Ինչ-որ պետք է բերեցի երկա մերսի շնորհակալություն գնա։ Ու այդ աղջկան էլ կասեց, որ մարդներ չթողնի, ես դեռում չեմ։ Ես տարածքում եմ, պետք լինեմ կկանչեք։ Սուրո, գնա։ Սոսեն հաստատ մտացումա, որ խոսքս չեմ կարող անում պահեմ, ու հաստատ նեղացել է։
Հոգնած չէր։ Չէ։ Բա հիմա։ Ինչ։ Հիմա էլ քնած չես։ Է, լի սկսեցի։ Դե բա ոչինչ չարտայտող դեմքով նայում ես աչքերիս մեջ ու չեմ հասկանում, ուրախ ես թե տխուր։ Արի ներս։ Բանա եղել։ Չէ, ինչ պետք է լինի։ Հա։ Դե պայսակը վերսա գնանք մի քիչ մանանք։ Չէ, լի։ Ավետ։ Գիտեմ ինչ ես ասելու, ամեն ինչ շատ լավ հասկանում եմ, ու ամենակարևորը գիտես որն է, որ մենք իրար հետ ենք։ Ուղղակի նենց վիճակեր մոտս որ։ Այդ մեկն էլ եմ շատ լավ հասկանում։ Հասկանում եմ, որ բաղնիկումը ձևել, թացը ձևը չես կարա, հեռախոսը վերցնես, կթրջվի, կփչանա։ Մամայ մոտ գնացել ես։ Չէ։ Քեզ ինչ չո, բան չի եղել, չես գնացել։ Չէ, դե ասում եմ, մեն վիճակում էի, որ Եթե ուզում ես, կարամ ես քեզ տանեմ։ Չէ, թող մնա վաղը։ Վաղ կգնամ, ուղղակի հիմա հոգնած եմ, համ էլ երկար կմնամ։ Լավ։ Դե արի նստի, քեզ սուրճ տանեմ։ Ոնց ասես, բայց ինձ թվում է, հիշողի ման դու ինձ պահում ես։ Ինչ ես անում ստեղ արա։